Pământ este. În hargel gurți, încărnere petacan guici, arțuna vet carhavarum, mer, amena care vor marta araver neris mecne. Orte menk aisor uneng, ahreli khana cuțam petacan guici ercrum. Vor voțmi, e camut, voțmi arțung, voțmi avelat sfat, arjek, ercrin ciberum. Sincă hazara vor obiectner, voronk, voronk hamar vmen petacan. Եվ դրանք չեն աշխատում ուղղակի, կամ մաշվում են, օրինակ շենքեր շինություններ, որոնք չօգտագործվելու պատճառով մաշվում են, այսինքն վնաս են կրում, օգուտը բացաթողնված և պլյուս դրան վնաս են կրում, և այստեղ մենք պետք է շատ լուրջ հետևություններ անենք, որպեսզի հասկանանք, թե ինչ պետք է անենք, որպեսզի պետական գույքը արդյունավետ կառավարենք, կամ մենք ունենք դեպքեր, երբ որ կա պետական շենքեր, որոնք ըստ էության չեն օգտագործվում, եւ կան դեպքեր, երբ որ պետական գերատեսչությունները վարձակալում են տարածքներ այնտեղ տեղավորվելու համար։ Այս թեման էլ մենք պետք է լրջորեն ուսումնասիրենք, իհարկե կարող են ոչ տեղեր լինել լոկացիայի խնդիր, ոչ տեղեր զուտ քաղաքաշինական նպատակահարմարության խնդիր, բայց սա մեզ համար կարևորագույն թեմա է և ուզում եմ ասել, որ մենք ըստ էության պետական գույքի կառավարումը որպես պետական բյուջեի եկամտային հոդված ըստ էության առանձնապես տենց ուշադրության կենտրոնում չենք էլ պահում, որովհետև համարում ենք, որ եթե նույնիսկ մենք ունենք, ասենք, մի քանի տասնյակ միլիարդ դրամ գնահատված գույք, որը պետք է օտարվի և դրա արդյունքում պետական բյուջեն եկամուտներ ստանա, մենք ելնում ենք այն կանխավորկածով, որ փաստ չի, որ այդ գույքը հնարավոր կլինի վաճառել։ Հիմա այս պարագայում, երբ որ մենք ունենք Երևան քաղաքում Օրբելի փողոցում 3 հեկտար տարածք, պարոն Ավետիսյան, հիմա մենք վերլուծել ենք նախորդ անգամ, երբ որ մենք մրցույթի ենք դիմել, ինչու մրցույթը ինչու չի օտարումը տեղի չի ունեցել եւ այս նոր փուլում ինչն ենք փոխում, որպեսզի դա տեղի ունենա։ Շնորհակալ եմ, մեծարգով պարոն վարչապետ, նախ առաջին հերթին կարող եմ նշել գույքի բավականին բարձր արժեքը մեր տնտեսության համար, բավականին մեծ ծավալային առումով արժեքը։ Այս պարագայում մենք մի փոքր իջեցրել ենք մեկնարկային գինը, այսինքն հնարավոր առաջարկների նվազագույն գինը մի փոքր իջեցրել ենք, սահմանելով 80%, որպեսզի մասնակիցների ավելի լայն շրջանակ հնարավորություն ունենք ներգրավելու մրցութային գործընթացին, և նաև փորձը պետական գույքի օտարման և մասնորոշման հուշում է, որ մեկնարկային ավելի փոքր, ավելի ցածր գին դնելու պարագայում շատ հաճախ գույքը ավելի բարձր արժեքով է օտարվում, քան ավելի բարձր մեկնարկային գին դնելու պարագայում, որտեղ մասնակիցները գալիս են, մրցակցության մեջ են մտնում և արդյունքում գնային առաջարկը ավելի մեծացնում են։ Այս պարագայում նաև հարկ է նշել, որ մենք մրցույթի հաղթողին որոշում ենք ոչ միայն գնային առաջարկի պայմանով, այլ նաև ներդրումային առաջարկի պայմանով։ Մասնակիցները պարտավոր են ներկայացնել գնային և նաև ներդրումային առաջարկ, և հաղթում է այն մասնակիցը, որի այս երկու չափորոշիչները ամենաբարձրն են լինում, ընդհանուր միավորները այս երկուսի համադրման արդյունքում ամենաբարձրն են լինում, և նաև ներդրումային պարտավորությունների վերահսկողություն ենք իրականացնելու առաջիկա տարիների ընթացքում, եթե հաջողությամբ գույքը կարողանանք օտարել։ Ձեր թույլ տվությամբ նաև անդրադառնամ պետական բյուջեի եկամուտների մասով մեր այս տարվա արձանագրած ցուցանիշներին, 13 թվականից իրականացվում է այդ եկամուտների էլեկտրոնային համակարգով հաշվառում, և կարող ենք արձանագրել արդեն իսկ, որ 13 թվականից մինչ օրս ամենաբարձր ցուցանիշն ունենք այս տարվա առաջին 5 ամիսների արդյունքում, որը նախորդ տարվա նույն ժամանակահատվածի ցուցանիշները գերազանցում է առավելքան 5 անգամ, և նաև 13 թվականից լավագույն ցուցանիշն ունենք և նոր հայեցակարգ։ Բայց այդ քանի օբյեկտի շնորհիվ, այդ քանի գործարքի շնորհիվ, այդ մի գործարքի թե չէ, մի գործարքի չէ, շուրջ 8 գործարք ենք իրականացրել արդեն օտարման, մասնավորեցման եւս 1-2, մի գործարքը ամենախոշոր գործարքը այստեղ հաշվարկվում է մենակ այս տարվա պետական բյուջեի մուտքի մասով, այսինքն 1/5-րդի մասով։ Շուրջ 10 գործարք, այսինքն ձեր թիվ, որ ասում եք, նկատի ունենալով Golden Palace-ի գործարքը, ամբողջ գինը չեք դնում մենակ այս տարվա բյուջեի մուտքը այդ մասով, այսինքն 1 միլիարդ դրամը հաշվի առնելով, և
Նոր հայեցակարգ ենք մշակել պետական գույքի կառավարման եւ նախատեսում ենք հայեցակարգի ընդունումից հետո, որը արդեն իսկ ներկայացվել է կառավարության քննարկմանը, հայեցակարգի ընդունումից հետո իրավական դաշտի եւ մեխանիզմների առավել բարձրացման եւ կանոնակարգման արդյունքում վստահաբար առաջիկայում կունենանք կառավարման ավելի լավ համակարգ եւ պետական բյուջեի վրա ցուցանիշները հստակ արդեն Երևան։ Շատ լավ, այստեղ էլ ծագում է նույն հարցը, ինչ ծրագրերի պարագայում։ Մենք համոզված ենք, որ բոլոր պոտենցիալ գնորդները, որոնք կարող են հետ, բոլորը իհարկե չափազանցված ասված, բայց հնարավորինս լայն շրջանակ տեղյակա, որ այսպիսի հնարավորություն կա եւ այսպիսի գույք կա, որը մասնավորեցման փուլում է, որտեղ սա շատ կարևոր է։ Եվ այստեղ էլ կարծում եմ պետական գույքի կառավարման կոմիտեն նույնպես պետք է հաղորդակցության պոտենցիալ շահառուների կամ պոտենցիալ ձեռքբերողների շրջանակի մասին պատկերացում ունենա եւ նրանց հետ նաեւ աշխատանքային հաղորդակցություն ունենա, որպեսզի մեր գործարքները պատշաճ ժամանակում տեղի ունենան, կայանան։ Որովհետեւ եթե եւ երկրորդը, մենք ավելի արագ ըստ էության մենք ավելի արագ ընթացակարգերով, ասենք օրինակ նույն հոլանդական աճուրդի տրամաբանությունը չենք կարող դնել, երբ որ գինը իջնում է, երբ որ սկսում է հետաքրքրությունը, արդեն սակարկությունների ընթացքում սկսում է նորից բարձրանալ։ Նկատի ունեմ, պետք է ավելի ճկուն, արդյունավետ, արագ մեխանիզմներ կարողանանք ներդնել, որպեսզի մեխանիզմը նորից պատշաճ սկսի աշխատել։ Խնդրեմ։ Շնորհակալ եմ։ Հայեցակարգով արդեն իսկ առաջարկում ենք ավելի պարզ, ավելի լավ մեխանիզմներ, նաև ձեր նշած մեխանիզմը, ինչպես նաև գույքի ներդրումային գրավության բարձրացման մեխանիզմը, օտարման նախապատրաստման եւ մասնավորման նախապատրաստման փուլերում հնարավորինս գույքի հետ կապված խնդիրների լուծման, գույքի հետ կապված նախագծային որոշակի աշխատանքների իրականացման արդյունքում բարձրացնել դրա պահանջարկը, դրա գրավչությունը շուկայի համար եւ նոր ներկայացնել օտարման։ Այս բոլոր պրոցեսները նոր հայեցակարգով նախատեսվում են եւ կարծում եմ շուտով արդեն կունենանք ընդունված։ Մենք քննարկել ենք մի քանի անգամ աշխատանքային կարգով, որ եթե ոչ բոլոր գույքերը, այլ տեսանելի գույքերը, օրինակ իրեն նաեւ օշտել իրավաբանական անձի որոշակի շրջանակով եւ մարդը ձեռք բերի արդեն ոչ թե տարած, որ հետո պետքա երկար պրոցեդուրաներով սեփականության վկայական եւ այլն, այլ գնի օրինակ սահմանափակ պատասխանատվության ընկերություն, որը արդեն ունի կնի, քաշվի համար, սեփականության վկայական եւ այլն եւ այլն, եւ շին թույլտվություն պոտենցիալ, չնայած այդ դեպքում ինչի նախագիծ պետք է առնի, այսինքն գոնե նախնական ինչ-որ բաներ, այսինքն ոչ թե հեկտարով հող ձեռք բերի, ոչ թե շենք ձեռք բերի, այլ օրինակ ձեռք բերի սահմանափակ պատասխանատվությամբ ընկերություն, որի սեփականատերը օրինակ կառավարությունն է կամ կառավարության հետ առնչվող մի մարմին, քաղաքացին ուղղակի այդ ամբողջ փաթեթը ձեռքա բերում եւ դառնում է սեփականատեր, եւ հաջորդ պահից այդ գործարքը տեղի ունենալու արդեն կարող է որևէ քաշք գնալ եւ այդ գույքի վրա արդեն կոնկրետ մտածել իր ներդրումների մասին։ Համեցեք։ Շնորհակալ եմ։ Այստեղ իհարկե համաձայն եմ ձեր դիտարկումների հետ, բայց բավականին նուրբ սահման ունենք մրցակցային միջավայրը չփչացնելու, այսպես ասած, որովհետև գաղափարի քննարկման ընթացքում կան տարբեր առաջարկներ, օրինակ նախագիծ արդեն իսկ ներկայացնել գույքի վաճառքի հետ, հա, մեր պատկերացումները դնել այդ պրոյեկտի տակ եւ այլն։ Այստեղ մենք պետքա փորձենք բավականին նուրբ լինել, բավականին զգույշ լինել, որպեսզի մրցակցային միջավայրը, այսինքն գույքի հետագա պոտենցիալ օգտագործման արդյունավետության որոշումը ամեն դեպքում թողենք շուկային, ամեն դեպքում թողենք ներդրողներին, որոնք կարծում եմ շատ ավելի ճիշտ են կողմնորոշվում այդ պարագայում, քան մեր պատկերացումները կլինեն, էլի։ Չէ, բայց այդտեղ պարոն Քերոբյանի ասած նյուանսն է շին թույլտվությունը, բայց գույքը ինքը իրանով կարող է լինել ՍՊ, որը ունի
այդ գույքը որպես սեփականություն ունի կնիք, ունի հաշվի համար եւ այլն եւ այդպես շարունակ, որ քաղաքացին գույքը ձեռքաբերում եւ այդ պահից ինքը թող որոշի, թե հետագայում, եթե իհարկե մեր մրցութային պայմանով ինչ որ բան ամրագրված չի, որովհետեւ կարող են ամրագրվել, որ նաեւ սահմանափակումներ կարող են լինել եւ այլն եւ այդպես շարունակ։ Այդ ուղղությամբ պետք է առաջ գնալ, որովհետեւ դա ներդրողի համար լրացուցիչ խթան է, որ քաշքշուկներից խուսափելու։ Խնդրեմ, պարոն Թովմաս։ Շնորհակալություն, մեծարգո պարոն վարչապետ, նաև թվայնացման օրակարգի հետ կապված կուզենայի նշել մի գործիք, որ ամբողջ աշխարհում էլի լայնորեն կիրառվում է, դա ազգային գեոպորտալի առկայության պարագայում համապատասխան թեմատիկ շերտերի առկայությունն է գեոպորտալում, օրինակ թե որ գույքերն են այս պայդրությամբ վաճառվում, եւ ընդհանուր առմամբ իրազեկման տեսանկյունից լավագույն տարբերակը հենց դա է, որ կապակցվում է եւ համայնքային գույքը եւ պետական գույքը տարածական տվյալների տեսանկյունից գեոպորտալին, եւ յուրաքանչյուր ներդրող գիտի արդեն մի կետ, որտեղից ինքը կարող է ինֆորմացիա ստանալ, թե կոնկրետ այս պահին ինչ գույքեր են առկա, եւ հենց գեոպորտալով անմիջապես հնարավորություն ունենա հայտ ներկայացնել այդ գույքը հաճուրտի հանելու։ Այսինքն այս գործիքի մասն էլ մենք կարող ենք մտածել, եւ հետագայում արդեն պետ գույքի հետ աշխատանքի արդյունքում այս գործիքը եւս ներդնենք։ Շնորհակալ եմ, պարոն Թովմասյան, շատ կարեւոր դիտարկում եմ։ Մենք ժամանակին 18-19 թվականներին քննարկում ենք, որ այդպիսի էլեկտրոնային պլատֆորմ ունենանք, որտեղ հենց այդ մասնավորեցման ենթակա գույքերը արձանագրված լինեն, բայց հետագա քննարկումների ժամանակ հենց այդ տրամաբանությունը առաջ եկավ, որ ավելի լավ է մենք գեոպորտալը ունենանք, որտեղ ոչ միայն գույքի նկարը կլինի, նկարագրությունը կլինի, այլև իր մնացած գեոդեզիական քարտեզագրական տվյալները կլինեն, այսինքն մարդը ոչ միայն գույքի անունը եւ լուսանկարը կարողանա տեսնի, այլեւ մնացած պարամետրերը արդեն գեոպորտալի համընդհանուր հասանելիության պայմաններում, եւ որ ինքը կտեսնի, հնարավորություն կունենա տեսնել ռելիեֆը, հնարավորություն կունենա տեսնել մակերեսը, հնարավորություն կունենա տեսնել կոմունիկացիաների նկատմամբ իր այդ գույքի հարաբերությունը, եւ այն ժամանակ այդ պատճառով էր, որ մենք հրաժարվեցինք ուղղակի կայք լուսանկարներով կայք բացելու տրամաբանությունից, եւ հիմա հույս ունեմ, որ պետգույքի կառավարման կոմիտեի համագործակցելով այդ շերտը իսկապես, մենք գեոպորտալը երբ ենք նախատեսում հանրային համընդհանուր հասանելի դարձնել։ Պարոն վարչապետ, այս պայդրությամբ տարածական տվյալների մասին օրենքը գտնվում է արդարադատության նախարարությունում իրավական փորձաքննության, եւ այդ օրենքի ընդունումից հետո մենք արդեն համապատասխան հավելյալ շերտեր էլ կսկսենք մատակարարել գեոպորտալով, եւ մոտ ապագայում մենք արդեն վերաձևակերպված գեոպորտալը հնարավոր շերտերով կգործարկենք, եւ օրենքի ընդունումից հետո այդտեղ արդեն բոլոր պետական մարմինները հնարավորություն կունենան իրենց թեմատիկ շերտերը շարունակաբար տեղ ավելացնելու։ Կարծում եմ, որ սեպտեմբեր ամսին, երբ որ ազգային ժողով արդեն նոր նստաշրջանը կսկսի, այդ ժամանակ մենք այս օրենքը արդեն ազգային ժողով հասցրած կլինենք։ Շատ լավ, հարգելի գործընկերներ, ուզում եմ հիշեցնել, որ գեոպորտալը մի էլեկտրոնային հարթակ է, որը ըստ էության էլեկտրոնային քարտեզ է Հայաստանի Հանրապետության, բոլոր որ ներառում է բոլոր հնարավոր ենթակառուցվածքները, փողոցներ, տարածքներ, էլեկտրագծեր, խողովակներ եւ այլն, եւ այդպես շարունակ։ Իհարկե մենք քննարկել ենք մի քանի անգամ, այդտեղ մի քանի շերտեր կան, ամեն գերատեսչություն իր թեմատիկ հասանելիությունը կունենա, հանրային հասանելիությունն էլ կլինի այնքանով, որքանով որ մնացած չի հակասի կոնֆիդենցիալության, գաղտնիության, անվտանգության այլ շահերին։ Հիմա եթե հաջողվի իսկապես դա անել, տեսեք, մենք ժամանակ ունենք մինչև տարվա վերջ, եթե հաջողվի մեկ տարվա ընթացքում այդ գեոպորտալը չերտնել, ունենան մասնավորեցման, որը հասանելի կլինի և կկառավարվի պետական գույքի կառավարման կոմիտեի կողմից, մենք արդեն այդ ձեր ասած քարտեզը իր ամբողջ պարամետրերով կարող ենք ունենալ, և պոտենցիալ ներդրողները կարող են ուղղակի դա իրենց համար կլինի աշխատանքային գործիք, որով իրենք կարող են ընտրություն կատարել, թե իրենց հետաքրքրությունների ոլորտում ինչն է, ընդ որում ամբողջ հանրապետության տարածքի մասին է խոսքը։ Ուզում եմ հիշեցնել, որ մենք 2021 թվականին ամբողջ հանրապետության օրթոֆոտո լուսանկարահանում ենք իրականացրել առաջին անգամ Հայաստանի Հանրապետության պատմության մեջ, այսինքն նախկինում երբեք մեր երկրի ամբողջ տարածքը
ortho, այսինքն օթային լուսանկարներ չենք ունեցել, եւ հիմա այդ օթային լուսանկարների բազայի վրա ըստեյության պետք է հենվի գեոպորտալը, որը պետք է մեզ ամբողջական պատկերացում եւ տեղեկություն տա կոմունիկացիաների ամեն ինչի մասին, կարճ ասած, որը քաղաքաշինության հետ կապ ունի։ Պարոն Գևորգյան, դուք բան ունեիք ասելու, համեցեք։ Շնորհակալ եմ, պարոն վարչապետ, արդեն խոսվեց դրա մասին, որ մեր ուսումնասիրությունները պետգույքի ոլորտում ցույց են տվել, որ հիմնական խնդիրը ենթակառուցվածքն է, որտեղ պոտենցիալ ներդրողը ձեռբերով թանկարժեք գույք նախապես պետք է իմանա գոնե հարկայնությունը այն ենթակառուցվածքներ, որ կա ջրի միացում։ Այստեղ կարծում եմ շինարարություն են անելու, չէ՞, որ այդ գույքը գնեն։ Պետք է մոտավոր իմանան հարկայնությունը, ինչքան ինչ ենթակառուցված կա, ջրի թույլտվություն կարողանալու են ստանալ, չեն կարողանալ ուստի որտեղ են կպնելու։ Ավելի շատ խնդիր ոչ թե գինն է գույք, իհարկե դա պետ գույքը կորոշի ինչ գնով, այլ ենթակառուցվածքի պոտենցիալ ներդրումային միջավայրը, որը կարողանալու է տնտեսվարող սուբյեկտը անի։ Որտեղ եթե պարզվեց, օրինակ, որտեղ 8 հարկի ծավալ շենք չի կարա լուսարկի, այդ գումարը բնականաբար չի տալու, բայց դրա մասին խոսեցվեց, արդեն լուծվում է հարցը։ Շատ լավ, համեցեք, պարոն Խաչատրյան։ Շնորհակալ եմ, պարոն վարչապետ, ես այստեղ մեկ հարց եմ ուզում ուղղել պարոն Ավետիսյանին, քանի որ սա արդեն երկրորդ անգամն այս մրցույթը անցկացում, ենթադրում եմ, որ մենք այստեղ մի հանձնարարական ունենք կոմիտեի ղեկավարին, որ այս որոշումը կայացնելուց ոչ ուշ քանի 90 օր հետո մրցույթը ավարտի, և հանձնարարականի մյուս կետը նաև, որ այդ մրցույթի ավարտից ոչ ուշ քան 30 օր առաջ հրապարակած լինի մրցույթի պայմանները, այսինքն եթե մենք մեկ անգամ արդեն այս մրցույթը իր պայմաններով հայտարարել ենք, այդ պայմանները մեզ հայտնի են, դա նշանակում է, որ այստեղ գրված 3 ամսյա ժամկետից հանած 30 օր ձեզ ևս 60 օր պետք չէ այդ պայմանները հրապարակելու համար։ Կարծում եմ, պարոն վարչապետ, քանի որ սա երկրորդ մրցույթն է արդեն, այս ժամկետը երկամսյա այդ հրապարակման համար պայմանների պետք է կրճատել և պոտենցիալ մասնակիցներին ավելի շատ ժամանակ տալ, որ իրենք ծանոթանան մրցույթի պայմաններում և իրենց առաջ պայմաններին և իրենց առաջարկը ձևակերպեն։ Այսինքն մենք կարող ենք հիմա, եթե նոր լիներ այս ամբողջ պրոցեսը կազմակերպող, առաջին անգամ լիներ, գուցե կոմիտեին 60 օր պահանջվեր, որ ինքը այդ բոլոր պայմանները իմի բերեր, ամփոփեր և հրապարակեր։ Ենթադրում եմ, սա այն դեպքն է, որ այդտեղ արդեն ամեն ինչ պարզ է, եկեք ես երկամսյա ժամկետը կրճատեք, ավելի շատ ժամանակ տվեք ներդրողներին, որ ավելի մրցակցային առաջարկություններ ստանաք։ Շատ լավ, պարոն Քերոբյան, խնդրեմ, դուք ունեիք բան ուզում ասել։ Ես մի քանի բան, պարոն վարչապետ, առաջինը լիովին համաձայն եմ պարոն Գևորգյանի հետ, նախորդ մրցույթը չի կայացել, որովհետև պոտենցիալ ներդրողները համաձայնություն չեն եկել քաղաքի հետ, թե ինչ կարելի է սարքել այդ գույքի վրա, և հաշի առնելով նաև, որ Օրբելի փողոցը նեղ փողոց է և այլն, այդտեղ նաև ենթակառուցվածքային խնդիրներ կա։ Մենք աշխատել ենք պետգույքի կոմիտեի հետ, մեր առաջարկը եղել է իսկապես, ասենք, ցանկացած այսպիսի ծրագիր սկսել հակառակ կողմից, հասկանալ որևէ գույքի լավագույն օգտագործման ձևը, կան խորհրդատվական ընկերություններ, որոնք կարող են տալ այդ խորհրդատվությունը, հասկանալ, թե այստեղ ավելի լավ բազմաբնակարան համադիր սարքել, թե հյուրանոց, թե բիզնես կենտրոն, թե որևէ, թե գործարան, և հետո արդեն պատրաստի բիզնես պրոյեկտով գնալ։ Այստեղ կա նաև մի հատ նրբություն, որ համայնքը արդեն վաճառված հողի նկատմամբ ինչ-որ շինարարական թույլտվություններ կամ ինչ-որ արտոնություններ տալու համար մեծ շահագրգռվածություն չունի, որովհետև այդ հողը արդեն վաճառվել է, իրենք իրենց 30%-ը արդեն ստացել են, բայց հակառակը, եթե համայնքը նախքան վաճառելը պետքա օշտի ինչ-որ լավարկումներով այդ գույքը, իրենք շատ մեծ շահագրգռվածություն ունեն, որովհետև ավելի մեծ գումարով վաճառքի պարագայում ավելի մեծ փող կմտնի, գումար կմտնի իրենց բյուջե։ Բացի դրանից, մենք մի տեխնիկական խնդիր ունենք մեթոդոլոգիայի հետ կապված, ըստ այս նախագծի և ըստ պետգույքի կոմիտեի, օրինակ բազմաբնակարան շենք սարքելը և գործարան սարքելը, երկուսն էլ համարվում են ներդրում, մեր տեսանկյունից բազմաբնակարան շենքերի կառուցումը չի կարելի համարել ներդրում, որովհետև մարդիկ կարճաժամկետ ներդրում են անում, ինչ-որ բան են սարքում, հետո վաճառում են ու դուրս են գալիս, էլ այսինքն մշտական աշխատատեղերի ստեղծում այստեղ չկա։ Մենք ես հարցը նաև ֆինանսների նախարարի
տեղակալի հետ քննարկեցինք, երկուսս ոնց որ համաձայնվել ենք այդ դեպքում, որ բազմաբնակային շենքերի կառուցումը այսպիսի նախագծերի տեսանկյունից չի կարելի ներդրում համարել, որովհետև այդտեղ ինչ-որ լուրջ արժեք չի ստեղծվում և ընդհանուր առմամբ շատ մեծ հերթ կա այն մարդկանց, ովքեր ուզում են բազմաբնակային շենքեր սարքել։ Խնդրեմ, պարոն Ավետիսյան։ Շնորհակալ եմ։ Բայց մենակ եկեք հայեցակարգային բանավեճ չսկսենք, թե չէ, միանշանակ բովանդակային բանավեճի մեջ շենք մտի, մանավանդ ես ու պարոն Քերոբյան այդ բանավեճը ամեն օր համարյա ունենում ենք բովանդակային, իհարկե կառուցողական։ Վերջի կետին դա չեմ անդրադառնա, դա գիտական նորմա, տնտեսագիտական, այդ կարծում եմ քննարկման թեմա չի կառավարության նիստում։ Պարոն Խաչատրյանի առաջարկի հետ կապված միանշանակ ընդունելի առաջարկ է, ժամկետը կրճատել, բայց նաև ուզում եմ նշել, որ փաստացի ըստ էության բոլոր մրցույթի պայմանները կառավարության որոշման մեջ հիմա արդեն իսկ շարադրված են և ներդրողները պոտենցիալ հնարավորություն են արդեն իսկ ծանոթանալու մրցույթի բոլոր պայմաններին, և նաև մենք նախատեսում ենք շատ արագ հրապարակել մրցույթի հայտարարությունը և այդտեղ պրակտիկ առումով խնդիր որպես այդպեսին չկա, բայց առաջարկ հետ ամեն դեպքում համաձայն եմ, որ նաև փաստաթղթի մեջ կարճ ժամկետ ֆիքսվի։ Շնորհակալություն։ Շատ լավ, ամփոփելով եկեք առաջինը նախ արձանագրենք, որ համեցեք Պարոն Վարչապետ, կներեք էլի մեկ լրացում։ Պարոն Ավետիսյան, տեսեք, եթե դուք արագ հրապարակեք, չէ՞ այդ պայմանները ձեր կայքում, իրավունք ունեք ըստ ներկա ձևակերպման դրանից 30 օր հետո մրցույթի ամփոփման վերջնաժամկետ նշանակեք։ Ես ասում եմ, չէ, այդպես է գրված, ասում եմ, ոչ ուշքան, ոչ ուշքան։ Ես առաջարկում եմ շուտ հրապարակել և պարտադիր երկար ժամկետ տալ հայտերը ստանալու համար։ Դա է կարևոր, որ դուք գրեք, որ ոչ շուտ, քան 60 օր պետք է հրապարակված լինի, նոր ամփոփեք, որ այն մարդիկ, ովքեր 30 օրում չեն հասցնում հայտ ներկայացնել, բայց 40 օրում կներկայացնեն, կարողանան մասնակցել մրցույթին։ Եկեք այդպես փոխեք, որ մարդիկ կարողանան մրցակցային առաջարկ ներկայացնել, այո։ Համաձայն։ Այդ առաջարկի հետ կներեք, բայց չհամաձայնեմ, որովհետև կարծում եմ, նաև պրակտիկան ցույց է տալիս, փորձը ցույց է տալիս, որ 30 օրը բավականին բավարար ժամկետ է հայտ մշակելու և ներկայացնելու համար, մանավանդ Հայաստանի նման փոքր շուկայի համար իրական, որտեղ ինֆորմացիան բավականին արագ է տարածվում և բավականին հասանելի է, ու նաև քանի որ գույքը նաև օտարման ցանկերում է որպես այդպիսին, մենք տարիներ շարունակ անընդհատ քննարկումների մեջ ենք տարբեր ներդրողների հետ այս գույքի պարամետրերի, տվյալների և այլնի մասին, այսինքն կարծում եմ այստեղ ժամկետ ավելացնելու հայտարարության ընթացքի խնդիր բան չկա, կարիք չկա, մանավանդ որ փորձեմ ևս մի բան ցույց տալիս, որ հայտերը հիմնական ներկայացում են մրցույթի վերջին 1-2 օրվա ընթացքում, չգիտեմ, այդ մենթալիտետային ինչ-որ բան։ Համեցեք, պարոն Խաչատրյան։ Ես պարոն Վարչապետ, ներողություն եմ խնդրում, պարոն Ավետիսյան, 5 միլիարդ դրամ ներդրում անողը կարա 10 օր ավել ունենալով ճիշտ որոշում կայացնի, որ դուք ասում եք բոլոր պոտենցիալ ներդրողները հեսա կտեսնեն այս հայտարարությունը, վաղը պատրաստ կնեն առաջարկներ կայացնել, ես թույլ տվեք չհամաձայնվել, հիմա ի՞նչ եք կորցնում, եթե 30 օրով ավելի շատ ժամանակ եք տալիս, մի անգամ արենք այս ամեն ինչը, 90 օրը բաց ենք թողել, հայտ չենք ստացել, հիմա մի անգամ էլ կարող է 30 օրում հայտարարենք, բացման օրից մինչև մրցույթի ամփոփման օր էլի հայտ չստանանք, եկեք ժաման, ես էլ չեմ շարունակում, պարոն Վարչապետ։ Շատ լավ, այս իգիտությունը ընդունեք առաջարկը, պարոն Ավետիսյան։ Ամփոփելով ուրեմն առաջինը Գեոպորտալի հետ կապված այդ գաղափարը կյանքի կոչեք, սա արձանագրեք որպես հանձնարարական, հաջորդը ի վերջո մենք պրակտիկայից պետք է անենք հետևություններ, և այստեղ ամենատարբեր գաղափարներ հնչեցին, այդ առաջին իրավաբանական անձ մասնավորեցնելու գաղափարը պետք է շատ լրջորեն քննարկել, և երկրորդը, այո, նույն կոմունիկացիաների հասանելիության, եթե շինթույլտվությունը չէ, առնվազն պետք է այդ էլ լավ գաղափարա, որ նախապես իմանա մարդը, այդտեղ 9 հարկանի շենք կարելի է 10-11 թե 12 կամ առնվազն իմանա, որ կա այդտեղ սահմանափակում թե չկա, որովհետև կարող է պարզվի, որ կախված բովանդակությունից կարող է նաև փոփոխություններ լինել, և նաև մեր ամենակարևոր խնդիրը, դրա մասին մենք խոսել ենք, որ մենք պետք է այս ցիկլը հաղթահարենք, որ մասնավորեսվան ենք դնում, չի մասնավորեսվում, հետո երկրորդ անգամ, հետո երրորդ, սա նշանակում է ինչ-որ բան այնպես չենք անում, հետևաբար պետք է խորամուխ լինենք խնդրի մեջ և պատշաճ լուծումներ գտնենք։
Այդ աշխատանքային քննարկենք, կորոշենք։ Ըստ այդմ հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշում